Ով է եղել Գագիկ Գինոսյանը եւ ինչ ներդրում է ունեցել մեր ազգի եւ պատմության կյանքում։ Գագիկ Գինոսյանը Արցախյան պատերազմի մասնակից է եղել։ Նա կրվել է Լեոնիդ Ազգալդյանի ազատագրական բանակ ջոկատում։ Մասնակցել է Քարվաճարի, Բերձորի, Մարտակերտի, Մարտունու, Ասկերանի ազատագրական պայքարին։ Նա մասնակցել է նաեւ 2020 թվականի պատերազմին։ Պատերազմի ընթացքում հրապարակվել է տեսանյութ, որի մեջ երևում է թե ինչպես է Գագիկ Գինոսյանը զորքի հետ յարխուշ տապարում։ Նա այցելել է ոչ միայն Հայաստանի, այլ նաև Արևմտյան Հայաստանի բազմաթիվ գյուղեր, որտեղ գրի է առել բազում պարերի նկարագրություններ եւ վերականգնել է շուրջ 36 ազգային պար։ Գագիկ Գինոսյանի շնորհիվ դպրոցներում ներդրվեց ազգային 2 պար առարկան։ Վերջում ասեմ, որ Հայաստանի անկախության 20-ամյակի կապակցությամբ Հայաստանի Հանրապետության նախագահի հրամանագրով Գագիկ Գինոսյանը արժանացել է մշակույթի վաստակավոր գործիչի կոչմանը։